Ողջույն բոլորին, բարի գալուստ բազմապատկիր դասընթացի երրորդ դասին, որը կոչվում է հավատարիմ։ Թույլ տվեք հիշեցնել ձեզ, որ ամբողջ այս դասընթացը մի գրքից է, որը կոչվում է X։ Բազմապատկիր Աստծուց քեզ տրված ներուժը։ Ես չեմ կարող չափից ավելի շեշտադրել, թե որքան կարևոր է, որ կարդաք այս գիրքը։ Քանի որ որքան էլ կիսվեմ ձեզ հետ այս դասընթացում, անհնարին է փոխանցել այն, ինչ կա այս գրքում։ Սա կյանքեր փոխող գիրք է։ Շարունակենք այնտեղից, որտեղ կանգ առանք նախորդ դասին։ Առաջին Կորինթացիների 4-րդ գլուխ առաջին եւ երկրորդ խոսքեր։ Պողոսն ասաց. «Թող ամեն մարդ այսպես համարի մեզ, ինչպես Քրիստոսի պաշտոնյաներ եւ տնտեսներ»։ Տնտեսը շատ կարեւոր բառ է, Աստծո խորհուրդների տնտեսներ։ Պողոսի հատուկ տնտեսությունն էր հայտնություններ փոխանցելը, քարոզելու, սովորեցնելու եւ գրելու միջոցով։ Ձեր պարգևը կարող է այլ լինել, եւ մենք մանրամասնորեն քննարկեցինք դա նախորդ դասին։ Արդ պահանջվում է, գրված է պահանջվում է, ոչ թե խորհուրդ է տրվում, ոչ թե առաջարկվում է։ Տնտեսների մեջ այն է պահանջվում, որ մեկը հավատարիմ գտնվի, եւ կարծում եմ հետաքրքիր է, որ այստեղ թվարկված չեն մի շարք հատկանիշներ։ Նա ներկայացնում է միայն մեկ պահանջ տնտեսից։ Հավատարմություն։ Լավ։ Ինչպես ասացի նախորդ դասին, ես հարցում եմ անցկացրել առաջնորդական թիմերից եկեղեցիներում եւ համաժողովների ընթացքում աշխարհով մեկ. Որն է հավատարմության սահմանումը, եւ ցուցակ եմ կազմել պատասխանների մեծ մասից։ Այն սպառիչ չէ։ Եղել են այլ պատասխաններ, բայց այս բառերն ամենից հաճախ ասվածներն են. կայուն, հետևողական, հուսալի, վստահելի, անձնվեր, նվիրված, անխարդախ, արժանահավատ, ճշմարտացի, վճռական, հնազանդ։ Բոլորս կհամաձայնենք, որ սրանք հավատարմության մեկ բառից բաղկացած հաջող սահմանումներ են, բայց կա մեկ սահմանում, որը ես համարում եմ գլխավորը, որը ես չեմ լսել ոչ մի անգամ։ Ես ոչ մի անգամ չեմ լսել այդ գլխավոր սահմանումն աշխարհի ոչ մի մասում։ Ոչ մի առաջնորդական թիմից, որին ես քարոզել եմ։ Եվ այդ բառը բազմապատկումն է։ Դուք կասեք, ոչ, սպասեք, միթե բազմապատկումը հավատարմության գլխավոր սահմանումն է։ Այո, եւ այս դասին կիմանաք դրա պատճառը։ Սկսենք Հիսուսի տաղանդների առակից, որը հայտնի է շատերին այս անվանումով։ Մատթեոսի 25:14, ես կկարդամ նոր կենդանի թարգմանությունից։ Երկնքի թագավորությունը կարելի է նկարագրել երկար ճանապարհ գնացող մի մարդու պատմությամբ։ Նա կանչեց իր բոլոր ծառաներին եւ վստահեց. Սա վերաբերում է տնտեսներին։ Նրանց իր փողն ամբողջությամբ այն ընթացքում, երբ ինքը բացակա էր լինելու։ Մենք պետք է նշենք երկու բան. նրա ճանապարհը երկար էր։ Հիսուսն արդեն 2000 տարի է գնացել է։ Երկրորդը, նա վստահեց նրանց իր փողը։ Կրկին, մենք տեսնում ենք տնտեսի դասական սահմանումը։ Նա տվեց 5 պարկ արծաթ մեկին։ Նա տվեց 2 պարկ արծաթ մյուսին։ Եվ նա տվեց 1 պարկ արծաթ վերջինին, բաժանելով նրանց կարողությունների չափով։ Դրանից հետո ճանապարհ ընկավ։ Նոր կենդանի թարգմանությունն անվանում է դա արծաթով լի պարկեր։ Հունարենում այն տալանտոնն է։ Ես ասացի ձեզ, որ չեմ արտասանի հունարեն բառերը, բայց պետք է ասեմ այս մեկը։ Այլ թարգմանությունների մեջ գրված է տաղանդ։ Երևի դա ավելի մոտ թարգմանություն է, բայց նոր կենդանի թարգմանությունը նկարագրում է, թե ինչ է տաղանդը։ Իրականում այն կշռի չափ է։ Այն փողի չափ չէ, բայց սովորաբար այն առնչվում է ոսկու եւ արծաթի կշռի հետ։ Այս դեպքում նոր կենդանի թարգմանությունը խոսում է արծաթի կշռի մասին։ Մեկ տաղանդը մոտավորապես 34 կիլոգրամ է։ Երբ այդ ծառաների տերն արծաթով լի պարկեր տվեց նրանց, մի մտածեք, որ դրանք փոքրիկ պարկեր էին, քանի որ դրանցից ամեն մեկում 34 կիլոգրամ արծաթ կար։ Որքան արժե մեկ պարկը։ Իմ դիտարկած հղումների մեծ մասը մի փոքր տարբերվում է, բայց ընդհանուր առմամբ համարվում է, որ այն արժե մոտավորապես $18,000։ Ինչու եմ ասում ձեզ այս մասին, այն արժեքավոր է։ Եթե ես տայի ձեզ $18,000 պարունակող պարկ, հազիվ թե դուք գցեիք այն ձեր ավտոտնակի մի անկյունում, բաց թողեիք ձեր ավտոտնակի դուռը եւ նույնիսկ չմտածեիք դրա մասին։ Ես կակնկալեի, որ դուք ուշադրությամբ տնտեսեիք դա։ Դուք հետևում եք ինձ, այլ կերպ ասած, այն կարողությունը, որն Աստված փոխանցում է մեզ, մեծ արժեք ունի նրա համար։ Եվ իհարկե, ես արդեն ակնարկեցի, այս տաղանդները չեն խորհրդանշում փող։ Հիշեք, որ Հիսուսի առակներում ցորենը խորհրդանշում է աստվածապաշտ մարդկանց, որոմները չար մարդկանց, սերմը, խոսքը, փշերը, կյանքի հոգսերը, հունձքը, աշխարհի վերջը, հնձվորները, հրեշտակներին։
Այս առակում նա պատմում է արծաթի պարկերի մասին, բայց իրականում դրանք խորհրդանշում են Աստծուց ձեզ եւ ինձ տրված խարիզման։ Այնպես որ այս պահից ի վեր, երբ ես ասեմ տաղանդ բառը, չեմ ուզում, որ մտածեք արծաթով լի պարկի մասին։ Ուզում եմ, որ մտածեք Աստծուց մեզ տրված կարողության կամ խարիզմայի մասին։ Մենք պետք է ուշադրություն դարձնենք, որ ծառաներից յուրաքանչյուրը չստացավ նույն չափը։ Եվ ես չեմ ուզում ասել այս ծառան, այն ծառան։ Ես անուններ կտամ նրանց, ես կանվանեմ այս ծառաներից ամեն մեկին, լավ, ես կանվանեմ 5 պարկ ստացած ծառային Էլիսոն։ 2 պարկ ստացած ծառային կանվանեմ Ռոբերտ։ Եվ 1 պարկ արծաթ, այսինքն 1 պարքև կամ խարիզմա ստացած մարդուն կանվանեմ Լերի։ Եթե ձեր անունը Լերի է, ես նկատի չունեմ ձեզ, սա հորինված անուն է, լավ։ Այսպիսով Էլիսոնը, որը 5 պարկ արծաթ ստացավ, սկսեց ներդնել, նա սկսեց գործել։ Նա օգտագործեց իրեն վստահվածը եւ վաստակեց եւս 5-ը, նա սկսեց 5-ով եւ բազմապատկեց։ Արդյունքում ունեցավ 10-ը։ Դուք կտեսնեք նրա արդյունքը էկրանին։ Նա ուներ 5-ը, նա 2 անգամ բազմապատկեց դա եւ ստացավ 10-ը։ Լավ, Ռոբերտը, որը ստացել էր 2 պարկ արծաթ, նույնպես աշխատեց եւ վաստակեց եւս 2-ը։ Ռոբերտն ուներ 2-ը, նա 2 անգամ բազմապատկեց դա եւ ստացավ 4-ը։ Հաջորդը Լերին է, բայց Լերին, որը 1 պարկ արծաթ ստացավ, փոս փորեց հողի մեջ եւ թաքցրեց իր տիրոջ փողը։ Լերին սկսեց 1-ով, նա պահպանեց այդ 1-ը եւ մնաց դրանով։ Կարդացեք այս ծառաների դատաստանի մասին, այն շատ հետաքրքիր է։ Երկար ժամանակ անց, կրկին, մենք լսում ենք երկար ժամանակ արտահայտությունը։ Այն լիովին հաստատում է, որ Հիսուսն արդեն 2000 տարի է գնացել է։ Կարծում եմ դուք հասկանում եք սա։ Նա չի մանրակառավարում իր եկեղեցին։ Նա չի մանրակառավարում այն, ինչ մենք տնտեսում ենք։ Նա ակնկալում է, որ մենք օգտագործենք այն, ինչ ինքը տվել է մեզ, իր սրտով, այսինքն բազմապատկենք դա։ Երկար ժամանակ անց նրանց Տերը վերադարձավ իր ճանապարհորդությունից եւ կանչեց նրանց, որպեսզի հաշիվ տան։ Ակնհայտ է, որ սա դատաստան է։ Մտածելով հավատացյալի դատաստանի մասին, մի պատկերացրեք դատապարտություն։ Հիսուսը դատելու է բոլոր հավատացյալներին։ Նոր կտակարանում սա կոչվում է Քրիստոսի ատյանը։ Մտածեք այս մասին որպես մրցանակաբաշխության։ Նա ասելու է. դու հավատարիմ ես, ահա քո վարձատրությունը, իսկ եթե հավատարիմ չես եղել, դու վնաս կկրես։ Դուք չեք դատապարտվի հավիտյանս հավիտենից։ Դուք պետք է հասկանաք, բոլոր սրբերը դատվելու են, ոչ թե մեր մեղքերի համար, որովհետև մեր մեղքերը ջնջվել են Հիսուսի արյամբ։ Մենք դատվելու ենք այն բանի համար, թե ինչպես ենք ծառայել նրա տված կարողության համեմատ, այսինքն այն պարգևներով, որոնք նա վստահել է մեզ։ Ներկայացնում ենք Messenger X-ը։ Նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։ Լավ, երկար ժամանակ անց նրանց Տերը վերադարձավ իր ճանապարհորդությունից եւ կանչեց նրանց, որպեսզի հաշիվ տային, թե ինչպես էին օգտագործել իր փողը։ Նախ խոսենք Էլիսոնի մասին։ Էլիսոնը, որին նա վստահել էր 5 պարկ արծաթ, առաջ եկավ եւս 5-ով եւ ասաց. «Տեր, դու տվեցիր ինձ 5 պարկ արծաթ ներդնելու համար։ Ես կրկնապատկեցի այն վաստակելով եւս 5-ը»։ Այժմ լսեք Տիրոջ պատասխանը։ Տերը սկսեց գովել նրան։ Սա այն է, ինչ բոլորս ենք ուզում լսել մեր Տիրոջից, երբ կանգնենք նրա առջև։ Կեցես իմ բարի եւ հավատարիմ ծառա։ Դուք լսեցիք հավատարիմ բառը։ Եկեք շարունակենք։ Դու հավատարիմ եղար այս փոքր գումարը տնօրինելու մեջ։ Եկեք կանգ առնենք։ Դու հավատարիմ եղար։ Էլիսոնի միակ գործը, որը Հիսուսը նշում է, այն է, որ նա կրկնապատկեց 5-ը, հասցնելով 10-ի։ Նա չասաց, որ Էլիսոնը սիրալիր էր, եւ չասաց, որ նա բարի էր։ Նա նույնիսկ չշեշտեց, որ Էլիսոնը վստահելի էր։ Միայն որ նա բազմապատկեց։ 5 անգամ 2-ը հավասար է 10-ի։ Էլիսոնի մասին այլևս ոչինչ գրված չէ։ Այնպես որ Տերն անմիջապես վերագրեց նրա հավատարմությունը բազմապատկելուն։ Դու հավատարիմ եղար։ Միակ բանը, որը գրված է, այն է, որ նա կրկնապատկել էր։
Դու հավատարիմ եղար։ Այժմ տեսնում եք, որ հավատարիմ բառի գլխավոր սուրբ գրային սահմանումներից մեկը բազմապատկումն է։ Ձեր մտքում պետք է շրջադարձային փոփոխություն տեղի ունենա։ Ուզում եմ, որ լսելով հավատարիմ բառը դուք անմիջապես մտածեք բազմապատկման մասին։ Մի հիշեք միայն վստահելի, նվիրված ճշմարտացի բառերը։ Մի հիշեք միայն այս սահմանումները։ Այո, դրանք հավատարիմ բառի ճիշտ սահմանումներ են։ Բայց լսելով հավատարիմ բառը դուք պետք է անմիջապես մտածեք բազմապատկման մասին, լավ։ Դու հավատարիմ եղար այս փոքր գումարը տնօրինելու մեջ, այնպես որ այժմ ես ավելի մեծ բաներ կվստահեմ քեզ։ Եկ տոնենք միասին։ Այժմ խոսենք Ռոբերտի մասին։ Ռոբերտը, որը ստացել էր 2 պարկ արծաթը, առաջ եկավ եւ ասաց. «Տեր, դու տվեցիր ինձ 2 պարկ արծաթ ներդնելու համար եւ ես վաստակել եմ եւս 2-ը»։ Լսեք Ռոբերտի դատաստանը։ Տերն ասաց. «Կեցցես իմ բարի եւ հավատարիմ ծառա, դու հավատարիմ եղար»։ Կրկին նա վերագրեց նրա հավատարմությունը միայն մեկ բանի, նա բազմապատկեց 2-ը ստանալով 4-ը։ Դու հավատարիմ եղար այս փոքր գումարը տնօրինելու մեջ, այնպես որ այժմ ես ավելի մեծ բաներ կվստահեմ քեզ։ Եկ տոնենք միասին։ Դուք նկատեցիք, որ նրանց դատաստանը ճիշտ նույնն էր։ Աստված չի նայելու ձեր կողքին նստած մարդուն, որը ձեզնից ավելի շատ տաղանդներ ունի, եւ չի դատելու ձեր արդյունքները ըստ նրա արդյունքների։ Նա նայելու է այն բանին, թե որքանով եք դուք բազմապատկել։ Դուք բազմապատկել եք 2-ով, դուք բազմապատկել եք 4-ով, դուք բազմապատկել եք 6-ով։ Հասկանալի է, դուք պետք է հասկանաք սա շատ կարևոր է, եւ սա թույլ չի տա, որ համեմատեք ձեզ այլ մարդկանց հետ։ Այժմ խոսենք Լերիի մասին։ Դրանից հետո եկավ Լերին արծաթի մեկ պարկով եւ ասաց. «Տեր, ես գիտեի, որ դու խստասիրտ մարդ ես»։ Խնդիրն այն է, որ նա չէր հասկանում իր տիրոջ բնավորությունը եւ ուներ սխալ կարծիք նրա մասին։ Դու հնձում ես այն բերքը, որը չես ցանել, եւ հավաքում ես այն բերքը, որը չես աճեցրել։ Ես վախեցա։ Իր տիրոջ բնավորությունը չիմանալը վախ առաջացրեց, որ կկորցնեի քո փողը եւ թաքցրի այն հողի մեջ։ Ահա ես վերադարձնում եմ քո փողը։ Լավ։ Նա ասաց. «Վերցրու այն»։ Այսպիսով Լերին պահպանեց։ Նա չբազմապատկեց։ Նա պահպանեց այն, ինչ տրվել էր իրեն։ Լսեք տիրոջ խոսքերը. Տերն ասաց. «Չար եւ ծույլ ծառա»։ Լավ։ Նա չասաց չար եւ ծույլ օտարական։ Նա ասաց չար եւ ծույլ ծառա։ Խոսքն այստեղ փրկության մասին չէ, մենք խոսում ենք վերստին ծնված մարդկանց մասին, որոնց պարգևներ է վստահվել։ Տերը նայում է իր ծառային, որն իր թագավորության մեջ է, եւ ասում է. «Դու չար եւ ծույլ ես»։ Եկեք ուսումնասիրենք սա։ Առաջինը, դիտարկենք հեշտ բառը՝ ծույլը։ Ծույլ բառը հունարենում նշանակում է հետևյալը։ Դրա սահմանումն է ձգձգել, դանդաղաշարժ, դանդաղկոտ, անփութաջան, ծույլ։ Եվս մեկ սահմանում, այն նշանակում է խուսափել կամ վարանել որևէ արժանի գործի մասնակցելուց։ Մտածեք այս մասին։ Դուք ունեք Աստծո պարգևը, բայց վարանում եք գործածել այն։ Ահա այդ սահմանման հաջորդ մասը, հավանաբար ջանասիրության պակասի պատճառով։ Իմ ընկեր Ռիկ Ռեները, ով ապրում է Ռուսաստանում, հունարենի մասնագետ է։ Նա այսպես է սահմանում այս բառը. այն կրում է գաղափար այնպիսի անձնավորության մասին, որն անգործ, անաշխույժ, մելամաղձոտ, անհաղորդ, անտարբեր եւ գաղջ վերաբերմունք ունի կյանքի եւ արդյունավետության նկատմամբ։ Սա առաջին բառն է՝ ծույլ։ Եկեք դիտարկենք չար բառը։ Չար բառի սահմանումն է ունենալ լուրջ թերություն եւ որպես հետևանք անպետք դառնալ։ Մենք նկատի չունենք, որ դուք որպես անձ անպետք եք։ Սա նշանակում է, որ դուք անպետք գտնվեցիք ձեր պարգևը գործածելու մեջ։ Լավ, սա նույնն է, ինչ Պողոսն ասում է. «Վայ ինձ, եթե չգործածեմ իմ պարգևը»։ Հուսով եմ դուք հասկացաք, թե որքան լուրջ եւ կարեւոր է ձեր պարգևով հավատարիմ լինելը։ Ինչ է նշանակում հավատարիմ լինելը։ Բազմապատկել Աստծուց ձեզ տրված պարգևը։ Պողոսն ասաց. «Վայ ինձ»։ Մենք տեսնում ենք այս առակում, որ Տերն ասում է. «Դու չար եւ ծույլ ես»։ Դու անպետք գտնվեցիր քո պարգևի հարցում։ Եկեք պարզորեն ցույց տանք սա։ Բազմապատկողները բարի եւ հավատարիմ են համարվում Տիրոջ կողմից։ Նրանք, ովքեր պարզապես պահպանում են Աստծո պարգևը, լուրջ թերություն ունեն, անպետք են եւ ծույլ են։ Սա խիստ է։ Կրկին, ես չեմ կարող չափից ավելի շեշտադրել այս խոսքերի կարևորությունը։ Ես չեմ խոսում էության մասին։ Չեմ խոսում այն արժեքի մասին, որը դուք ունեք Աստծո համար որպես անհատ, այլ այն մասին, թե ինչպես եք վարվել ձեզ վստահված պարգևի հետ։
Շատ կարևոր է, որ հասկանանք, երբ մենք վերստին ծնվում ենք, կատարվում է երկու բան։ Մենք դառնում ենք Աստծո զավակ, սա մեր էությունն է, բայց երկրորդը մենք կանչված ենք ինչ-որ բան անելու համար։ Եփեսացիների 2 գլխի 8-ից 10 խոսքերում գրված է. մենք փրկված ենք շնորհքով, ոչ թե գործերով։ Խոսքն այստեղ փրկության մասին է, բայց անմիջապես հետո 10-րդ խոսքում գրված է. որովհետև նրա ստեղծվածն ենք Քրիստոս Հիսուսով հաստատված բարի գործերի համար, որոնց համար Աստված առաջուց պատրաստեց մեզ, որ նրանցում վարվենք։ Հիսուսն ասաց. իմ կերակուրը նա է, որ ինձ ուղարկողի կամքն անեմ։ Կերակուրը կարևոր է, այն ուժ է տալիս մեզ։ Իսկ ինչ է անում Աստծո կամքը չկատարելը։ Տկարացնում է մեզ։ Ես տեսել եմ, որ մարդիկ եկեղեցում հիմնականում նահանջում են, խնդրում եմ լսեք ինձ, որովհետև չեն կատարում Աստծո կոչումը նրա հունձքի դաշտում։ Պատճառն այն է, որ նրանք տկարանում են եւ խոցելի են դառնում գայթակղության համար։ Հիսուսն ասաց. իմ կերակուրը նա է, որ ինձ ուղարկողի կամքն անեմ եւ նրա գործը կատարեմ։ Հիսուսն ասաց մեզ. ինչպես իմ հայրն ինձ ուղարկեց, ես էլ ձեզ եմ ուղարկում։ Այսպիսով, դուք ոչ միայն ստեղծված եք Աստծո զավակ լինելու համար, այլև ստեղծված եք գործելու համար։ Աստված պարգևներ է տվել ձեզ, եւ նա ակնկալում է, որ տնտեսեք դրանք, բազմապատկելով այն, ինչ վստահված է ձեզ։ Մենք կշարունակենք այս առակը հաջորդ դասին։ Սա անչափ կարևոր է, քանի որ այս առակի շարունակությունից կհասկանանք շատ ավելին։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։